Եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ։ Օրվա թեմաների մասին նախ համառոտ։ Տեսողության նախնական հետազոտություններ Ալավերդի երեխաների շրջանում։ Ով կարիք ունենա ակնոցների, դուրս կգրվեն ակնոցներ, ով կարիք ունենա բուժման, կկատարվի բուժում։ Դասընթաց նախատեսված երիտասարդների համար։ Մի վեց կով ունինք ծնած, մի կովն էլ նորախորդ սև սատպես մի պողուկա, մեծ անամիքից սև ուկասին։ Գյուղացին իր աշխատանքից օգուտ քաղել է ուզում։ Մեծ հաղթանակի բերկրանքն ապրած վերջին մոհիկանները։ Ուշադրություն, ուշադրություն, դավարից Մոսկվա, նաշի ավիացիա, վզյալի, նաշի ավիացիա Գերմանիան մտա։ Ամբողջ մայիս ամսվա ընթացքում Ալավերդի քաղաքում անցկացվելու են աչքի անվճար հետազոտություններ։ Ծրագիրն իրականացվում է հայկական ակնաբուժության նախագիծ բարեգործական հիմնադրամի կողմից։ Ծրագրի շրջանակում նախնական հետազոտություններ են անցկացվում ինչպես երեխաների, այնպես էլ մեծահասակների շրջանում, սակայն մեծահասակների դեպքում ծրագրից կարող են օգտվել միայն հատուկ խմբերի անձինք։ Մանրամասները Մերի Կոլոլյանի տեսանյութում։ Ծրագրի շրջանակում նախատեսված է աչքի հետազոտություններ անցկացնել 400 երեխաների շրջանում։ Ստուգվում են 6-ից 12 տարեկան երեխաները։ Մասնագետները նշում են, որ կարճատեսությունն առավել հաճախ սկսվում է հենց այդ տարիքից։ Այս սկրինինգը այդ նպատակն ունի, որ հայտնաբերեն, ժամանակին ակնոցներ կրեն, որ կարճատեսությունը չաճի։ Իսկ եթե շլություն ունեն, ժամանակին շլությունը, ասենք, վիրահատվի կամ բուժվի, որ տեսողության անկում, հիմնական անկում չլինի։ Ներն իրականացվում են մեկ դպրոցում, սակայն անհրաժեշտության դեպքում ծնողների երեխաների հետ կարող են դիմել տեղի պոլիկլինիկա։ Ակնաբուժ Եսմադավթյանը նշում է, որ տեսողական խնդիրներ ունեցող երեխաների թիվը մեծ չէ։ Որոշում ենք, ով ունի պակաս տեսողություն, ով ունի բարձր տեսողություն, հետո ով կունենա ցածր տեսողություն, նրանց կրկնակի կկանչենք պոլիկլինիկա, մանրամասն կհետազոտվեն, ով կարիք կունենա ակնոցների, դուրս կգրվեն ակնոցներ, ով կարիք կունենա բուժման, կկատարվի բուժում։ Եթե հետագայի որևէ բարդ հիվանդություն կլի, որ հետագայի էլի բուժման կարիք կունենա, դրանց մասին էլ հոգ կտարվի։ Ասվածը վերաբերվում է երեխաներին, իսկ մեծահասակների դեպքում ամբողջ մայիս ամսվա ընթացքում հատուկ խմբերումներ արված անձի կարող են այցելել Ալավերդու բժշկական կենտրոնի պոլիկլինիկայի ակնաբուժական կաբինետ առավոտյան ժամը 9-ից մինչև 16-ը։ Եթե առաջներում մենք ծրագրի շրջանակներում լայնամասշտաբ ակնոցներ էինք դուրս գրում, հիմա դա սահմանափակել են, դուրս է գրվելու միայն ակնոցներ, պլյուս և մինուս 5 դիոպտրիա և ավել, դրանից ցածր ակնոցներ ոչ մեկին դուրս չեն գրվի, իսկ ակնոցներից էլ կարող են օգտվեն էլի հատուկ խմբում ներառված մարդիկ։ Ուրեմն հատուկ խմբերին են պատկանում առաջի, երկրորդ, երրորդ խմբի հաշվանդամները, փարոսի ծառայությունից օգտվողները, որոնք ունեն 30 և ավելին միավոր, բանակում զինվոր ունեցող մարդիկ։ Նախնական հետազոտություններն իրականացվում են տեղի մասնագետների կողմից, իսկ հունիսի 2-ից մինչև 6-ը Ալավերդիում կլինի շարժական ամբուլատորիան, որտեղ մայրաքաղաքի մասնագետները տեղում կկատարեն վիրահատություններ և լազերային բուժում։ Կատարակտաները, վիրահատությունները, ով ունի կատարակտա, նրանց պարտադիր պահանջվում է այդ ընդգրկված լինեն հատուկ խմբերում, իսկ ով ունի շաքարային դիաբետ կամ գլաուկոմա և կարիք ունի լազերային բուժման, նրանք կարող են հաճախել առանց հատուկ խումբ ունենալու։ Ակնաբույժը ևս մեկ անգամ հիշեցնում է, որ քաղաքացիներն առանց հատուկ խմբերում ընդգրկվածության չդիմեն պոլիկլինիկա, ինչպես նախնական հետազոտությունն, այնպես էլ ակնոցների տրամադրումն ու վիրահատությունը իրականացվում է հատուկ խմբերում ընդգրկված անձանց շրջանում միայն։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Ուրբան հիմնադրամը երիտասարդների համար նախատեսված ուսումնական ծրագիր է անցկացնում հանրապետության 5 համայնքներում, այդ թվում նաև Ալավերդի քաղաքում։ Նպատակը մեկն է՝ ունենալ ավելի իրազեկված ու ակտիվ երիտասարդություն, որը կցանկանա ու կկարողանա մասնակցել երկրի զարգացմանը։ Եվրոպական երկրների միասեռականության, այսպես տոկոսային 5-րդ է։ Այ եվրոպական տարածքում, ոչ թե ԵԱՏՄ-ում։
Այսինքն այն պայմանով, որ Հայաստանի, ասենք, մոտապես 15%-ը թաքցնում է իրենց հերական կողմնորոշումը։ Քաղաքական փորձագետ Անուշ Սեթրակյան իր շուրջն է համախմբել Ալավերդու մի խումբ ակտիվ երիտասարդների։ Կլոր սեղանի շուրջ քննարկում է երիտասարդների տեղեկացված լինելու իրավունքի, Եվրոպական միության ծրագրերի, մարդու իրավունքների և ժողովրդավարության կարևորության մասին։ Այս ծրագրի նպատակն է երիտասարդներին փորձագետների կողմից տեղեկացնել և քննարկել երկրում կատարվող իրադարձությունները, կարևորելով մի քանի աղբյուրներից ինֆորմացված լինելու հանգամանքը, նշում է Ուրբան հիմնադրամի ծրագրերի համակարգող Սամվել Նազարյանը։ Ներկաներին, երիտասարդներին, որոնք որ հիմնական ուսանողներն են, փորձագետի միջոցով ներկայացնել Հայաստանի երկու արտաքին քաղաքական վեկտորների մասին, ԵՏՄ-ի, Եվրասիական տնտեսական միության և Եվրոպական ասոցիացիան մասին, որը, ինչպես գիտենք, չստորագրվեց այդ խորը և համապարփակ առևտրի համաձայնագիրը, բայց ամեն դեպքում նաև թե Հայաստանը ինչ կարող է ակնկալել Եվրոպական միությունից։ Ծրագիրն անցկացվում Հանրապետության 5 համայնքներում՝ Արթիկում, Արմավիրում, Վայքում, Երևանում և Ալավերդիում։ Ալավերդիում ծրագրի իրականացման գործում որպես աջակցող կազմակերպություն հարթակ է հանդիսանում բնապահպանական տեղեկատվության հասարակական օրհուս կենտրոնը։ Առավել ներգրաված, առավել ինտելեկտուալ և հետաքրքրված երիտասարդություն շատ դժվար է պատկերացնել։ Մենք իրոք երջանիկ ենք, որ ունենք նման երիտասարդություն, սա իրապես օրհնություն է երկրին։ Տեսեք, կարծես թե մեծ սերունդը ամեն ինչ արել է, որ կոտրի մեր երիտասարդության մեջքը, դա չի հաջողվել և ինձ թվում է, որ հաղթարշավը երիտասարդության դեռ արժե։ Մեր հայ երիտասարդները համարվում են ամենաինտելեկտուալ, տեխնոլոգիապես ամենազարգացած երիտասարդությունը, մենք այսինքն մեծ պոտենցիալ ունենք, որ այդ երիտասարդ այդ ուժը կարող է ներգրաված լինել ժողովրդավարական սկզբունքները և տարածելու, և տեղեկատվությունը ճիշտ ընկալելու, և ժողովրդավարության թափանցիկության մեջ ներգրավելու համար։ Դասընթացի մասնակից Նարինե Թամազյանը նույնպես գտնում է, որ այսօրվա երիտասարդները մեծ պոտենցիալ ունեն երկրի տնտեսական զարգացմանը մասնակից դառնալու համար։ Ինձ թվում է, այս դասընթացի միջոցով ավելի շատ տեղեկություն ունեցան մեր երկրի տնտեսական զարգացման մասին ու ավելի ակտիվ կլինեն։ Ծրագրի առաջին փուլի համայնքներում իրականացվող դասընթացների ավարտից հետո երիտասարդների համար կկազմակերպվի քառորյա դասընթաց, որի մասնակիցները հնարավորություն կունենան ձեռք բերելու բանավեճ վարելու հմտություններ։ Էմմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Գյուղացիները դժգոհ են, մսամթերքի ու կատնամթերքի գինն իրենց փոխարեն վաճառողներն են որոշում։ Արդյունքում իրենց աշխատանքից վերավաճառողներն ավելի շատ օգուտ են ստանում, քան իրենք։ Այնինչ, եթե կաթի վերամշակման արտադրամաս ու մսամթերքի իրացման կետ լիներ, կշահեին և իրենք, և գնորդները։ Գյուղամիջյան տարածքի աղբյուրը սարքում ենք, որ գյուղացիները օգտվեն, անասունները ջուր խմեն, տարածքը չոր լի, ցեխը չլի, ընդամենը սա։ Տարիներ առաջ խմելու ջրի հարցն առաջնային ներծաղկաշատում, հիմա սակայն գրեթե բոլորն արդեն ջուր ունեն։ 2012-ից 2014 թվականներին սնունդ աշխատանքի դիմաց ծրագրով մոտ 5 կիլոմետր երկարությամբ նոր ջրակի ձե կառուցվել։ Մի մասը թաղամասերում, մի մասով արդեն նույնիսկ թաղերի է բաժանված, որոնք մի մասը արդեն տան մեջ են քաշել, իսկ մյուս մասը արդեն այդ կարնան աշխատանքների հետ միաժամանակ կհասցնեն լրիվ, հնարավորա, որ տան իրանց առօրյա կյանքում ինչքան ջուր պետքա, կարան միշտ օգտագործեն։ Սա ավարտին հասցրած աշխատանքների մասին նշում է գյուղապետ Պարանյանը։ Առաջիկայում էլ անասնապահությունը խթանելու նպատակով հեռագնա արոտավայրերում խմոցներ կտեղադրվեն, կբարեկարգվեն մոտակա սար տանող ճանապարհները։ Հեռագնա արոտներում մեծ արոտավայրեր ունենք, պետական սեփականություն հանդիսացող, որը ներկայացրել եմ գյուղնախարարություն, անձամբ ես խոսացել եմ իրանց հետ, սարի ճանապարհները, որ անասնակեր ենք տեղափոխում խոտ, այդ ճանապարհների հետ բարելավման հետ կապված խնդիրներ կան, այդ ծրագրերից եմ ուզում իրականացնել։ Ծաղկաշացիների եկամտի հիմնական աղբյուրն է անասնապահությունը, չնայած գյուղացիներն այս գործը շահութաբեր չեն համարում, բայց շարունակում են անասուն պահել։ Ամալիա Վարոսյանը 10 գլուխ խոշոր եղջերավոր անասուն ունի, ասում է ոչ մթերքն է կարողանում իրացնել, ոչ էլ բնամթերքը, լավագույն դեպքում փոխանակում է անում գյուղ եկած առևտրականների հետ։ Հիմի 6 կով ունինք ծնած, մի կովն էլ նորա հորդ բերել։
սև սաթի պես մի փուղուկա, մեծանա մի քիչ սևուկասին։ Քեզ ասեմ, ամեն տարի մի ստրեստ կար, տանենք, հանցնենք, և մեր փողը ստանենք, մի չկայիդ, լես շատ մի ունենք ծախու մնաց, չկարացինք, են էլ մի նկալիս, արնումա, էժան արնումա, ինքը տանմա մի ուրիշ տեղ ծախում, էդ էլ կամլումա կամ չիլում։ ԽՍՀՄ-ի օրոք ծաղկաշատում 400 գլուխ խոշոր եղջերավոր անասուն կար, ասում է ծաղկաշատի գյուղապետ Հրաչյա Պարանյանը, մայիս հունիս ամիսների նորական 1 տոննայից ավելի կաթ էր հանձնվում կաթի գործարանին, հիմա ծաղկաշատում անասունների թվականակը ավելացել է հասնելով 530-ի, արտադրանքի իրացման կետ սակայն այլևս չկա։ Վազում ես, տնտեսությունը չես կարում հասցնես, քանի որ կաթի մթերման մեծ խնդիր է, մսի մթերման մեծ խնդիր է առաջանում, արտադրում ես, իրացումը շատ դժվար է, արտադրելուն ինչ կա, ում էլ հարցնում ենք, ասում եմ, մի սել ունեմ, կաթել ունեմ, բայց իրացման խնդիր կա, մթերքը տնային պայմաններում են անում, իրացումը ալավերդ են իջացում, սաղ ծախսերի հետ, սա իջնում են, տանում մթերքը իրացնում, մթերքը շուկայից հասցնում, իրանց ուզով գնով են վերցնում։ Էմմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակից անցել է 70 տարի, պատերազմ, որ անջնջելի հետք թողեց բազմաթիվ ժողովուրդների ու բազմաթիվ սերունդների վրա։ Հայրենական մեծ պատերազմի 4 տարիներին կռիվ էր ոչ միայն ճակատում, այլև թիկունքում, որտեղ մնացածները պետք է աշխատեին ու հաց ստեղծեին ոչ միայն իրենց, այլև ռազմաճակատում գտնվողների համար։ Այդ կռիվը միավորել ու մի գաղափարի շուրջ էր հավաքել բոլորին, ծերերին ու հաշմանդամներին, կանանց ու երեխաներին։ Պատերազմական տարիներին Արմենուհի Եվոյանի հայրական ընտանիքն ավելի քան համախմբված է եղել։ Ընտանիքի տղամարդիկ մեկնել էին ճակատ, տանը մնացել էին միայն ինքը, մայրը և երկու անչափահաս եղբայրները։ Երբ հայրս ռազմաճակատ մեկնեց, ես արդեն մեծ էի ու ամեն ինչ գիտակցում էի, նշում է 89-ամյա Արմենուհի Եվոյանը։ Հորս տարան, աղբորս տարան, շատ կներեք, էշ ունենք, հետ կրենք, որ ծախենք, ապրեք, էդ էլ տարան, մնացինք 4 ջան։ Պատերազմ էր, ու չնայած իր ընդունակություններին, ստիպված էր հրաժարվել դպրոց գնալու մտքից, որպեսզի կարողանա աշխատել ու աշխատել նաև ռազմիդաշտում գտնվող հոր ու եղբոր փոխարեն, ասում է այդ տարիներին իրենց ամբողջ գյուղն էր աշխատում։ Աղի ջան, մեր գյուղը շատ ակտիվ մասնակցել է, մեր գյուղից փայվակող չի էլ է, հանուն Միկոյանների, հանուն մեր ժողովրդի լավ ապրելու, աշխատում ենք կոլխոզում, օգնել ենք, տանկան շարասան հիմա փող խավաքեին, ձու ենք ծախե մենաջերջը, իմ հասակակիցները, ձու ենք ծախե լոբ ենք ծախե, աշխատող չունենք, հետա բանակ էին տարե, որ մուծ ենք տանկան շարասյան հիմա, պատերազմի հիմա պասիլկա, ֆայկա ենք գործե, մեր բրդիցը, մեր տանիցը, ոչխարներ ունեինք, բեզ ռուկալկա ենք, անդև մայք վայկա ենք գործել, ինչ որ կարացել ենք, մենք ինքներ բանակային ընտանիքներ ենք։ Հաղթանակի լուրը լսելուց հետո գյուղացիների ուրախությանը չափ ու սահման չկար, սանահին գյուղը ցնծության մեջ էր։ Բարերով պատմել չի լինի, միայն հաղթանակի բերկրանքն ապրած մարդը կարող է հասկանալ դրա գինը, նշում է տիկին Արմենուհին։ Ուշադրություն, ուշադրություն, գավարիտ Մոսկվա, գավարիտ Մոսկվա, նաշի ավիացիա, վզյալի, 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 նաշի ավիացիա Գերմանիան մտավ, մտավ Ռայխստագը, Բերլինի Ռայխստագը, սաղ ռադիոքերը, ուրա, ուրա, ժողովուրդ, ուրա, ով ռադիոչուներ մեծահասակ էր սաղ, Գեղը տարածեցինք, որ հաղթանակը հաղթան ամսի 5-ին։ Արմենուհի Եվոյանը պատմում է, որ հաղթանակի օրը զանահնեցիներով ռազմաճակատային տղաների մասին շատ երգեր են հորինել։ Տարիներ անց պատերազմական տարիներին ցուցաբերած կամքի ու տոկունության համար բազմաթիվ պատվոգրերով ու շքանշաններով են պարգևատրվել Եվոյանների ընտանիքի բոլոր անդամները։ Մեծ հաղթանակի 70-ամյակի նախաշեմին Արմենուհի Եվոյանի միակ ցանկությունն է, որպեսզի այլևս երբեք աշխարհի ոչ մի անկյունում պատերազմ չլինի։ Մանեխ Լոբուզյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Նոր լուրերով կհանդիպենք վաղը, տեսություն։